Բարի երեկո, ես սականական պատեմ մի քիչ ասել նախ պետք է մարդիկ միանան, հետո հրավերներ այդպես ասած, իմաց տամ, այդպես ասած, իմաց տամ, որ տեղեքնենք, և հետո ես եմ խոսել, ես այսօր բոլորովին չի նախատեսում այսպիսի հաղորդում, բայց հաստորեն երևի անհրաժեշտ է, որովհետև չոր խնդիրներ ինձ թվում է ուղղակի զայրացում մի վայրկյան չշեղվեն, որպեսզի հուշում մարդիկ կան, որոնք հրավիրում և նրանք իհարկե համառորեն չեն միանում, բայց դա արդեն իրենց խնդիրն է։ Բարի երեկո աղբես սիրելիս, գիտեք, ես ում որ հատուկ չեմ, իմաց չեմ տալիս, ես մի քանի անգամ ասել եմ, դա չի նշանակում բոլորովին, որ վերաբերումս է անհար գալիս, պարզապես երբ միանում եմ ուղիղ եթեր, ժամանակ է հարկավոր, որպեսզի թերթեմ ամբողջ 3000 չգիտեմ քանի 100 բարեկամներիս մեկ վայրկյան մեկ վայրկյան ճշտեմ մի բան, մարդիկ ովքեր ուղղակի խնդրում են իրենց իմաց տալ այս առումով իհարկե հարկավոր են մյուսներին սիրով սպասում են անշուշտ Այսօր շատ հետաքրքիր զրույց է լինելու, շատ հետաքրքիր սա է խնդիրը, որ լավ, մնացածը իրենք եթե ուզենան ցանկություն կունենան, սիրով իհարկե, սիրով բոլորին հարցերին կպատասխանեմ և անշուշտ բարև սիրելի հասմիկ։ Ուրեմն, տեսեք, ես այսօր մի քանի բանի մասին եմ ուզում խոսել և հիմնականին անշուշտ այսօրվա այն հայտարարության, ես համարում եմ սեպտեմբերի 21-ը, համարում եմ կեղծ օր, ինչու ոչ թե որովհետև անկախությունն ու ազատությունն են բացասական կամ վատ բաներ կամ կեղծ բաներ, ճիշտ հակառակը, պարզապես այն ինչ տեղի ունեցավ մեր կրկին մեզ հետ կատարվեց 28 տարի սրանից առաջ, տեղի ունեցավ Կրեմլի դրածոների ձեռքով, նրանց միջոցով, նրանց մասնակցությամբ և մեր բոլորովին աններելի միամտությամբ, որովհետև իհարկե ամբողջը ճիշտ այսօրվա նման բարում էր, ուրախ էր, այսօր նույնիսկ Բաբկեն Արարքցյանն է հեռուստացույցով ելույթ ունենում և իր հիշողությունները պատմում անկախության և այդ ազատության հանրաքվեի և այդ բան
օրվա արդի հետո պատմում են հեռատեսիլով պատմում են թե ինչպես բարի երեկո Արթուր ջան, բարի երեկո բոլորին։ Պատմում են թե ինչպես մի քանի երկիր չճանաչեցին Հայաստանի անկախությունը եւ ազատությունը եւ մի քանիսը ճանաչեցին Դեր Աստված, մտածում ես, կեղծիք է հնարավոր է։ Ես փոքրիկ մի փոքրիկ չէ, ինչպես միշտ մեծ գրառում արեցի Facebook-ի մեջ, ես չեմ կարողանում կարճ խոսել, ասում ժամանակություն եմ կարճ գրելու եւ դրա մեջ ճշմարտություն կա։ Խնդիրն այն է, որ այս կեղծիքը, եթե մենք անկախացել ենք եւ ազատագրվել ենք, տևում է արդեն 28 տարի։ Եվ մենք այսօր ինձ դա չզայրացրեց, ինձ բոլորովին չզայրացրեց, որ հերթական դրածո պատեհապաշտ գաճաճները գնում են պար են գալիս Գյումրիում, ավիրված Գյումրիում, որ թքած ունեն ընդհանրապես ամեն ինչի վրա, որ միայն հերոսի կոչումներ են շնորհում ինչ որ մարդկանց անհասկանալի չես հասկանում սրանց հերոսությունը ինչն է հերոսի կոչում Ֆրանսայի մեջ որևէ անունով հերոսի կոչում մեր օրերի հերոսը թե մեր ժամանակներ գերոյ նաշվը երևի սա էլ է չէ շատ ռուսական մտածողությունը ինչ է նշանակում մեր օրերի հերոս որն է մեր օրերի հերոսը այդ ովքեր են մեր օրերի հերոսները եւ ես դրանց նայեցի դրանցից որևիցե մի ինչ չի ճանաչում սա կարող է կողմնորոշիչ չլինել գիտեք ինչ ճանաչելը բայց ես պետք է ճանաչեի հա եւ բայց ես վստահ եմ որ ձեզանից էլ շատերը դրանց չեն ճանաչում եւ սոսկալին ուրիշ բան է սոսկալին այն է ինչ որ նկատեցի դեռևս մի քանի օր առաջ այսօր կրկնվեց պատկերը Facebook-ը այդ շատ անշնորհակալ հնարավորությունը ունի ինչ որ շատ չես հավանում խոզանանքով ներկայացնում որպեսզի դու լավ հիշես եթե անգամ երկու օր առաջ չէիր ուզում հա այսպես մեր զայրույթը ու տալով առաջ անցար չնկատելով եղելությունը հիշեցնում է կարծես խորամանկորեն, որպեսզի այսօրվանն էլ կուտակվի նախորդի վրա և պոդկաստ։ Ես հիմա պոդկում եմ։ 2-3 օր առաջ էր, որ տեսա Սասնա Ծռեր կուսակցության ենթադրում, որովհետև հիմա չեմ հիշում, այ ինչպես է Facebook-ի մեջ այդ հիմա, որովհետև ժամանակին դա շարժում էր, դա վերջին հաշվով դրանք իսկապես ասպետներ էին եւ այն ժամանակ երբ մենք խոսում ենք ասպետների մասին, արարքի մասին, բոլորովին այլևս այսօր կապ չունի կուսակցության հետ որ ստեղծվել է։ Ես սա ասում եմ բարի երեկո Իրինա։ Չասեմ ցավով, որովհետեւ ոչ զղջում ունեմ, ոչ ցավ, որովհետեւ ես գիտեի, ձեզանից շատերն էլ գիտեիք, դուք էլ գիտեիք Ենթադրում եմ, որ այդ կուսակցության մեջ մտած մարդկանցից ոմանք եւս գիտեին, հասկանում էին, բայց մենք հասկանում ենք, չէ, որ Ժիրայր Սեֆիլյան, որքան ուզում է իրենք ասեն, որ առանց Ժիրայր Սեֆիլյանի այդ արարքը չէր գործվի եւ այլն։ Նշանակություն չունի, փաստն այն է, որ Ժիրայր Սեֆիլյանը, Գարեգին Չուքազազյանը եւ մնացած 32 հոգին, հա, որոնք արարքը գործեցին, գումարած հացբերողը, որին սպանեցին Բայց բոլորովին տարբեր խնդիրներ են, բոլորովին տարբեր խնդիր, իրենք իրենց մեջ, իրենք իրենց ինչպես են համարում, ինչպես են զգում, սա մի բան է, ես խոսում եմ այն տպավորության մասին, որ ես ունեմ կուսակցությունից և ունեմ արարքը գործած այդ անհատականություններից, արարքը գործած անհատականությունների հետ Իսկ այդ անհատականությունների մեջ կրկնում եմ, չեն մտնում ոչ Չուքազազյանը, ոչ Սեֆիլյանը։ Հնարավոր է, որ կազմակերպիչներն անպայման լուր ունեցել են։ Ես չեմ ուզում հիմա այն երբ տղաները ԿՊՑ գունդ մտան, այդ ժամանակ մի քանի նարնջագույն գլխով քաղաքագետ տեխնոլոգ կանայք սկսեցին գոռալիս Չուքազազյանը, այդ բանին պետք չէր գոռալ, որտեղ է Չուքազազյանը, որովհետև պետք է, որ նա թաքնվեր։ Ես չեմ խառնում իրար, ոչինչ։ Ես ուզում եմ, որպեսզի հստակ լինի, եթե հարցեր կունենաք, խնդրեմ, դիմեք, ես ավելի կպարզաբանեմ։ Ես չեմ պնդում եւ բոլորովին այն կարծիքին չեմ,
որ Սեֆիլյանը եւ Սեֆիլյանին ձերբակալել էին, արդեն Չուքազազյանը թաքնված էր։ Լավ էր արել, որ թաքնվել էր։ Խնդիրն այս չէ, ես ուզում եմ ճշտել։ Արարք գործով 32 հոգին, եթե սխալվում եմ թիվը, ճշտեք։ Մարդիկ ասեմ, հա, որպեսզի թյուրիմացություններ չառաջանան։ Մի բան էին, կուսակցությունն այսօր բոլորովին ուրիշ բան է, եւ այսօր կուսակցության այս բոլորովին ուրիշ բան լինելու մասին ես ուզում եմ անպայման խոսել, որովհետեւ վերջերս ինձ մեկը բավական էսպես սարկազմով եւ հեգնանքով եւ բանով հարցեր տվել, թե ինչպես է, որ ես ինչու եմ մինչեւ հիմա հավատում Ռաֆի Հովհաննիսյանին։ Սրա մասին եմ այսօր խոսելու։ Ես խոսելու եմ այսօր նաեւ Ռաֆի Հովհաննիսյանի մասին, քաղաքական գործիչ Ռաֆի Հովհաննիսյանի մասին, նախագահի ըստ էության Հայաստանի նախագահ, հա, հաստատ օրինական նախագահ, բայց ոչ հաստատի օրինական նախագահ Ռաֆի Հովհաննիսյանի մասին եմ խոսելու։ Եվ խոսելու եմ Սասնա Ծռեր կուսակցության մասին։ Սասնա Ծռեր կուսակցությունը այսօր, եւ ասում եմ 2 օր առաջ դեռևս հաստատեց ընկեր Ժիրայր Սեֆիլյանը, որ ընդհանրապես առնվազն գոնե Ժիրայր Սեֆիլյանի գոյությունը այդ կուսակցության մեջ անվստահության այնպիսի զգացում է ծնում, որ սա ուրեմն գրեթե նողկանքի է հասնում։ Ինչու՞։ Որովհետև հանկարծ նկատում ես, որ հերթական անգամ դիժեցվելու է մի շատ կարևոր հանգամանք, վարկաբեկվելու, վարկազրկվելու է մի շատ կարևոր միտք, որ տասնամյակներ, հարյուրամյակներ շարունակ մտածող խելամիտ գործիչները փորձում են ներշնչել ստրկամիտ հայ ժողովուրդ։ Որն է այդ կարևոր միտքը, որը վարկաբեկելը համազոր է սրբապղծության եւ հանցանքի, հա, ասում է, ին ասում է ձեր ներողություն, սխալվում եմ, ես Շվարցի հետ շփոթեցի, այսպիսի մի արտահայտություն կա, որ կարծեմ Եժելեցն է ասել, թե հիմարությունը ավելի խոշոր հանցանք է, քան սրիկայությունը եւ մոտավորապես ես կճշտեմ, կարևորը դա չէ, բայց այս դեպքում հեղինակային իրավունքը, եթե սխալ եմ ասում, ինձ վերագրում։ Իմ կարծիքով այդպես է, որովհետեւ եթե սա հիմարություն է, այսինքն թե Ժիրայր Սեֆիլյանը գնում է հանդիպելու մենք Նիկոլ Փաշինյանը վարչապետի հետ, որից հետո հայտարարում է անկախ այն բանից ինչու է այդպես անում։ Ես ինքս լինելով քաղաքական գործիչ, լինելով ընդդիմություն, ես երբեք չեմ կարող հասկանալ, թե ինչու ես պետք է իմ հատկապես Ֆրանսիայում ազատագրության խնդիրը չկա, բայց քաղաքական հակառակորդին սիրաշահելու ինչ խնդիր կարող է, ինձ ինչը կարող է ստիպել, որպեսզի չսիրաշահեմ, այդպիսիններ եղել են, փոխարենը ստացել են, ասենք թե փոխքաղաքապետի կամ չգիտեմ իրենց բաժինը ստացել են։ Հասկանալի է, ես դրան ընդունակ չեմ եւ ես դրա համար էլ չեմ հասկանում, թե արդյոք արժե այն կոշտ գծնանքը, որով ներկայանում է Ժիրայր Սեֆիլյանը, հայտարարելով, թե Նիկոլ Փաշինյանը փոխում ինքն է դեմ ամուսարի հանքի շահագործմանը։ Վեր Աստված, դու հոգեբան ես, գրված ես, երազահան եբան ես, Եփրեմ Վերդին ես, դու ով ես, դու ինչպես կարող ես մարդու հոգու խորքերը կորպորատների մեջ ուղևորվել եւ այնտեղից վերցնել այն, ինչ պիտի մեզ հիմա լսեցնես։ Կողքից ես սոսկալի ինչ է։ Հետո այսօր տեսնում ենք անկախության եւ ազատության այսպես տոնակատարություններին վարչապետ Նիկոլ եւ սա տարածում է Սասնա Ծռեր խմբակցության ուրեմն կայքը։ Անամոթաբար առանց մտածելու, որ վարկաբեկվում եք ինքներդ, հա։ Որ նրանց Նիկոլ Փաշինյանի կողքին էին Գարեգին Չուքազազյանը եւ Ժիրայր Սեֆիլյանը։ Ինչու՞։
Ինչու էին նրա կողքին, ինչու էին գտնելու, ինչ էին գործել։ Ես հարց եմ տվել, որովհետև մասնակցում էին այդ ցուցքին, որովհետև Հայաստանն իսկապես ազատ է եւ անկախ է եւ մենք իսկապես պիտի տոնենք այդ տարեդարձը։ Այդ դեպքում ինչու եք մեզ խափում, ստում, այսպես ջրահարսերի նման, հա, երկում մրմնջում այն մեղեդին, որ մեր ականջին, հա, մեր ունկին հաճելի է, խոսելով ազատագրության, անունը դնելով ապագաղութացում, ոչ բոլորովին հայերեն չի ապագաղութացում, դեկոլոնիզացիոն, ես մի անգամ ասել եմ, սրա մասին խոսել եմ, դեկոլոնիզացիոն, ապագաղութացում, չեք վեր, նորմալ չի, հա, չեն թարգմանում բառը, գոյություն ունի ազատագրություն բառը, կամ գաղութային կացությունից դուրս գալ, կամ փրկվել, կամ ազատագրվել գաղութային, իսկն բոլորովին պետք չի մի բառի մեջ, հա, փորձել թարգմանել բառը սխալ այնով, սա մոտավորապես մենակով գնացիր, թե ինքանուսով գնաց, մոտավորապես այս լեզվամտածողության խնդիր է, իսկ լեզվամտածողությունը միշտ ազգային ոգի է, մտածողություն են հանրապես եւ սրանով է կարևոր է, հենց սրանով է, երբ ես ասում եմ լեզու, սա նկատի ունի, որովհետեւ լեզվամտածողությունը թելադրում է ոչ թե ասել ապագաղութացում, այլ ասել ազատագրություն, այլ ասել չարիքի կայսրության գաղութ, այլ ասել աշխարհի գաղութի գաղութ եւ ասել ժողովրդականություն, ասել դեմոկրատիա, ոչ թե գնալ տիկնիկի նման, ամենա ծիծաղելի վիճակում, ամենածիծաղելի դիրքով կանգնել մենք Նիկոլ Փաշինյանը, հա, դրա կողքին անկախություն ու ազատություն տոնելով։ Այդ դեպքում քո իբրև թե ապագաղութացումը ու քանի գրոշի արժեքում ես ուզում եմ հասկանալ։ Մեկ վայրկյան տեսնեմ ինչ են գրում մարդիկ, որովհետև նկատում են, որ հրավերներ են արվում Արթուրը գրում է Լիլիթ, ԱԱՑ պետի եւ ոստիկանապետի պաշտոնները թափուր են։ Միգուցե մինչև նրանց ազատելը Նիկոլը քննարկել է այդ հարցը ծռերի հետ կամ առաջարկություն է արել նրանց, թեև ինքս չեմ հավատում իմ ասածին։ Իրավունք ունես չհավատալու Արթուր, որովհետև սա էլ է անհասկանալի։ Ինչ է նշանակում, իսկ ինչու պիտի անդիմության հետ իշխանությունը ինչ-որ հարց քննարկի։ Ինչու, որովհետև այդ անդիմությունը այսպես ծուրը նստենք շիտակը խոսենք, այնպես արեց իշխանությունը, այնքան ազատ և թափանցիկ ընտրություն, հա, ապահովեց վերջերս ազգային ժողովի ընտրության ընթացքին, այնպիսի թափանցիկ և այնպիսի անաչառ ընտրություն կազմակերպեց, որի հետևանքով Սասնա Ծռեր կուսակցությունը 1%-ով մտավ խորհրդարան, ոչ Ինչու պիտի ոչ այսպես ասած սիստեմային, ոչ համակարգային ընդդիմության հետ հանդիպելուց հետո Արթուր ջան, նրանց հետ քննարկի նշանակումներ, որ ինքը վաղուց արել է եւ այդ նշանակումները հենց Սասնա Ծռերի դեմ էին, չէ՞։ Այսինքն, եթե նույնիսկ ենթադրենք, որ այդ իրենք կարող են, գիտեք, եկել որևէ մեկին առաջադրեն, որևէ Արա Պապյանի որը որոշի մեկնաբանություն անել, որ մեզ լսում են, մեզ հաշվի են առնում, մեզ հետ հաշվի են նստում, մեզ չեն արհամարում, չէ, ձեզ արհամարում են դուք բոլորիս։ Ինչպես կուզեն հիմա ներկայացնեն խնդիրը։ Բանն այն է, որ ոչ ԱԱՑ-ի ազգային անվտանգության մասին, ոչ ոստիկանապետի ազատումը աշխատանքից, ոչինչ չի նշանակում, ոչ է նշանակում մեր որևէ բան նշանակում։ Որևէ բան, երբ սկսվում է քննարկվել, վայ սրան նշանակեցին, վայ մյուսին ազատեցին, ես ծաղում եմ, գիտեք, որովհետև եթե Հայաստանը լիներ իսկապես ժողովրդական, բոլոր հիմնարկեքները աշխատող, հա, ազատ մամուլ, ազատ խոսք, դատաիրավական ավելի իրավական երկիր լիներ։ Հիմա այս բառը կրկնելու եմ, որպեսզի անցնեմ հաջորդ նյութին։
Դրաֆի Հովհաննիսյանի հետ կապված, որ անպայման կապ ունի նաև Ժիրայր Սեֆիրյանի հետ, որովհետև գիտեք, բաներ կան, որոնք կանխատեսելի են։ Թեև նորից եմ գտնում, երբ մարդը ձերբակալված է, որքան էլ դու կանխատեսում ես ինչ-որ բաներ, լուր ես մնում, որովհետև մարդը ձերբակալված է։ Ես խնդրում եմ ինձ Դավիթ Սանասարյանը մի օր որոշեց դաս տալ ասելով, որ այ դու հա Ժիրայրի հետ հա չէիր հանդուրժում Ժիրայրին, հետո սկսեցի պաշտպանել, եւ ես ասեցի հիմա կրկնում եմ Ժիրայր Սեֆիրյանի հետ ես միշտ խնդիր ունեմ, որովհետև ինձ շատ ավելի հանգիստ եմ զգում բացահայտ թշնամու հետ, քան անհասկանալի չակերտավոր ընդդիմություն ներկայացող որևիցե մեկի։ Եթե ես ինձ համար մարդը անհասկանալի է, մոտավորապես մեդուզայի նման, չգիտես, հա թունավոր է, թունավոր չի, ինչ կանի, ասում են, որ եթե դնում ես, չգիտեմ, հոդերին, արևի տակ ծովափին, գուցե հոդացավ է անցկացվում, բայց կարող է թունավոր տեսակալ։ Ես կակղամորթների նկատմամբ ունեմ որոշակի ոչ թե վախ, այլ ինձ անհասկանալի են կակղամորթները, ներողություն։ Այդ առումով իհարկե հասկանալի է, որ բաղրից եւ այրուծից բնական վախում ես, որովհետեւ վստահ ես, որ քեզ կփոշոտի, հա, դիմացը դուրս չես գա, կփորձես իսկ կակղամորթների նկատմամբ ունեն որոշակի զգուշավորություն։ Այս տեսակին է պատկանում Ժիրայր Սեֆիրյանը։ Եվս մեկ անգամ համոզվեց։ Կարծեմ բոլորս ենք համոզվում, քանի գնա ավելի ենք համոզվելու։ Իմ միակ մտահոգությունն այն է, որ այն ազնիվ մարդիկ, որոնք նրա շուրջը կան, նույնիսկ ասնատորերը, որոնք արարքը գործեցին, հա, այնպես չլինի, որ աղտոտ ջրի հետ մանուկին էլ թափենք, հա, ես անընդհատ դրա համար զատելու եմ, անուններ չեմ տալիս, կարևոր չի, բոլորովին կարևոր չի, թե ով հատկապես, մարդիկ ովքեր մի քիչ բանեն այսպես հետևում են ինձ, մի քիչ հասկանում են իմ տեսակը, հավանաբար ենթադրում են ես մոտավորապես ում նկատի ունեմ, ովքեր են այն մարդիկ, ում ուզում են փրկել, թեև իրենք գուցե չեն ուզում փրկվել, որովհետև երբեք խեղդվողը չի ըմբռնում, որ ինքը խեղդվում է, երբեք խեղդվողը չի հասկանում, որ ոչ թե պիտի փրկուրից բռնվի կամ չեն մենակ այսպես լողացող փայտից, այլ պիտի միա խեղդվի իջնի հատակը, ոտքը խփի գետին ու թռնի դուրս։ Եթե խեղդվողը դա գիտի, լողալ սովորելուց առաջ սովորեցնում են չխեղդվել, այնպես խեղդվելու դեպքում փրկվել են սովորեցնում լողացողներին, ով որ լողի գնացել է նորմալ ուսուցիչ է ունեցել, նախ սովորել է ինչպես խեղդվել։ Հիմա Ժիրայր Սեֆիրյանի շուրջը հավաքված մարդկանց մեծ մասը կամ ասեմ, մարդիկ կան, որոնք հատուկ միացել են, սրանց անուններն էլ չտամ, սրանց էլ ենք ճանաչում, տեսնելու ենք անընդհատ, հա, ժամանակին Լևոնի կողքին էին, հետո Քոչարյանի կողքին էին, հետո ինչ-որ պահ անհետացան, հետո եկան եւ վերադարձան ինչ-որ միացան Նիկոլին, հետո Նիկոլից դու միացան Սասնա Ծռեր կուսակցությանը, այսպես հեղեղուկ, կակղամորթ, ուրիշ բան չկա, ուրիշ արտահայտություն չկա, ավելի տպավորիչ չի կարող լինել, կակղամորթ, մարդիկ, որոնք հա բան են ունեցել, դիվանագիտական առաքելությամբ մեկնել են որպես դեսպան Հայաստանի, Կանադա, լավ, չասենք մարդիկ, շատ որոշակի Արա Պապյանը, Կանադա եւ հետո հանկարծ վերադարձել է Կանադայի քաղաքացիություն ստացել, կամ շատ հետո է ստացել, կարևոր չէ, կարևորը չէ երբ է ստացել, դեսպան եղած ժամանակ է ստացել, թե դեսպան առաքելությունը վերջացնելուց 3 տարի հետո, կարևորը դա չէ, կարևորն այն է, որ այդ մարդիկ, եթե ես դեսպան եմ, որևէ երկրի եւ մեկնում եմ առաքելությունս վերջացնում եմ, հետո խնդրում եմ քաղաքացիություն այդ երկրի, ես էթիկական կողմը մի կողմ եմ դնում։ Ես էթիկական կողմը մի կողմ եմ դնում։
անտեսում ենք, մոռանում ենք, չկա էթիկա, չկա մորալ, չկա բարոյականություն, չկա անհարմար է։ Դա մի կողմին դնում, ես պարզապես ուզում եմ հասկանալ, արդյոք իրավական է, երբ դու դիվանագիտական առաքելությամբ մեկնում ես, լավ ես անում, քաղաքացիություն ես ստանում, լավ ես անում, երեխաներից փրկում ես, ընտանիքից փրկում ես, հրաշալի, որևիցե հեգնանք չկա ասածություն, չտեսնված, ճիշտ ես անում, հետո որ վերադառնում ես, մեկ ոտքդ Կանադա, մեկ ոտքդ Հայաստան, Կանադայի անձնագիրը գրպանիք մեջ, ինձ սկսում ես դասեր տալ, ու բոլորին սկսում ես ներշնչել ինչ-որ բաներ, ու հետո սկսում ես ճամբարից ճամբար թեքվել աջ ու ձախ, ինձ հետաքրքրում է, չէ՞ թե դու ով ես, մարդ Աստծո, ով ես դու, այն մեդուզան ես, որ արևի տակ հալչում է, հա, սկսում է հոսել, հետո մի քիչ ծուտ է լինում, սա ես, այդ դեպքում ես պիտի ասեմ, որ դու դա ես, որպեսզի մարդիկ հետո անակնկալի չի գան քո այսպես այլակերպումներից։ Վերադառնալով Ռաֆի Գարով չեք վերադառնում, սկսելով խոսել Ռաֆի Հովհաննիսյանը։ Ես շատ եմ երկար եմ, այսօր չէ։ Ամեն այսուհետև եթերից ժամանակ խոսելու եմ Ռաֆի Հովհաննիսյանի մասին։ Մեկը ինձ հարցնում է, ինչու եք շարունակում հավատալ Ռաֆի Հովհաննիսյանին։ Նա որևէ քաղաքական գործիչի որևէ նորմալ մարդ չի հավատում։ Մարդը, որ աստվածային էակ է, հավատում է որևէ Աստծո։ Մարդ կա հավատում է Քրիշնա Աստծուն, կամ համարում է, որ Քրիշնան Աստծո որդի է, ես այդպես չեմ համարում։ Մարդ կա հավատում է Հիսուս Քրիստոսին, հավատալով նաև Հորին Սուրբ Հոգուն, ես այդպիսին եմ։ Մարդ կա, որ հավատում է ուղղակի Աստծուն և չի հավատում Հիսուս Քրիստոսին, ընդունելի է, մարդ կա հավատում է կրակին և արևին և այլն, Մուհամմեդին, ինչ ուզեք։ Խելամիտ մարդը չի կարող հավատալ, բառը հավատալ բառը բոլորովին կապ չունի քաղաքականությունը։ Ինչու՞։ Որովհետև քաղաքականությունը կենցաղ է։ Քաղաքականությունը կենցաղ է։ Կենցաղին ոչ թե հավատում են կամ չեն հավատում, այլ ապրում են այս կենցաղով կամ այն կենցաղով։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասել։ Ապրում են, վստահ եմ, որ հասկանում։ Քաղաքականությանը կամ քաղաքական գործիչին հնարավոր չի ոչ հավատալ, ոչ չհավատալ։ Թեև կարելի է վստահել կամ չվստահել։ Ինչու եմ ես վստահել և շարունակում եմ վստահել Ռաֆի Հովհաննիսյանին։ Ես մի քանի անգամ խոսել եմ այն մասին, որ երևի անհրաժեշտ է մինչև կատաղի քրքրաբերան ելույթներ ունենալը որևէ մեկի դեմ, նույն Նիկոլ Փաշինյանի, նույն չգիտեմ Լևոնի, նույն Քոչարյանի, նույն Սերժի և ինձ։ Կարևոր է նախ և առաջ լսել, թե ինչ են ասում, եթե ծրագիր ունեն կարդալ։ Գիտեք, ես այդ նեղությունը դուք հասկանում եք, ես աշխատող, ընտանիք, պատրոն, լոկալ, տեղական, Ֆրանսիայի մեջ քաղաքական գործիչ, այս ամենի հետ հասցրել եմ 2014 թվականին, ինքս ընտրական ընտրության մեջ էի, ինքս ընտրվելու ընթացքում քաղաքական ընտրության մասնակցելու ընթացքում, առավոտյան ժամը 6-ին հարթնանալով և շուկայում ընտրողներին հանդիպելով, մի խոսքով, այս ամբողջ թոուբոյի մեջ, ես ամենայն դեպս հասցրել եմ գոնե դիագանալ այսպես շեղակի բոլորի ծրագրերը ծանոթանալ։ Հասկանալի է, որ մեծ մասի դրա, մեծ ՀՀԿ, ՀԱԿ, ՄՀԿ, ՊՀԿ, ԿԿԿ, չգիտեմ, հասկանալի է, որ սրանք ՊՀԿ, նույնն է, այսպես կոպի-կոլի արած, ուրեմն բնականաբար ինձ հետաքրքիր էր շատ ավելի հետաքրքիր Բագրատյանի ծրագիրը, որ գրեթե չկա, մարազմ։ Հետաքրքիր էր Պարույր Հայրիկյանի ծրագիրը, որ նույնն էր ինչ որ գիտենք, նորություն չկա։
Եվ իդարքի Ռաֆի Հովհաննիսյանի ծրագիրը որ կտա։ Ես Ռաֆի Հովհաննիսյանի մինչև համակից չեմ եղել ժառանգության, համակից չեմ եղել, ռազմատիստ եմ, անվարդեր եմ եղել։ Նախագահական կամ դրանց մի քիչ առաջ ինձ սկսեցին հետաքրքրել ժառանգության Ռաֆի Հովհաննիսյանի Ռաֆի Հովհաննիսյանի ժառանգության, չշփոթենք այսօրվա անհասկանալի մարդկանց։ Եվ հանկարծ բացահայտեց ինձ համար, որ բացահայտեցի, որ քաղաքական ծրագիր էր Ռաֆի Հովհաննիսյանի ծրագիրը, որովհետև ոչ թե ջուր է ծեծում ու հեքիաթներ է պատմում, ինչպես բոլորը կարող են անել, ասելով, որ այո, պետք է սպերային տնտեսական չգիտեմ ինչը բերել, բերել հույսի տակ դնել, պետք է։ Ես ամեն ինչը իհարկե, բոլորին ասում եմ։ Նույնիսկ ինքը Սերժ Սարգսյանն էր խոսում այդ մասին։ Մենք նույնիսկ ականատես ենք եղել, YouTube-ով նայել ենք, եթե երբևէ գտնեք կարելի է նորից տեղադրել, թե ինչպես էր Սերժ Սարգսյանը խոսում այն մասին, որ հերիք էլի ապկապներ, բաներ մի արեք, հիշում եք այդ պատմությունը, դավես կուրանալու։ Մարդը ազնվորին ասում է հերիք այդ ապկապները, դոշորները, չգիտեմ ինչերը, դերեն ինչրի ճանները, կարևոր չի, երբական զարեշտներ։ Ամենահետաքրքրականը Ռաֆի Հովհաննիսյանի ծրագրի մեջ ինձ հետաքրքրող բանը իրավական Հայաստան ստեղծելու։ Երբ կարդում ես իրավական Հայաստան, ամեն ինչ ինքնուրույն տեղն է։ Մինչդեռ որևէ կուսակցություն, ես հիմա հուշում եմ, եթե այսօր սեպտեմբեր 21-ին Փարիզի ժամանակով 22:20 է, Հայաստանում արդեն սեպտեմբեր 22-ն է, կարծեմ։ Եթե որևէ մեկը հիմա փախցնի, հիշեցնելու են տեսածություն։ Սա հեղինակային իրավունքի խնդիր չէ, սա իսկապես քաղաքական խնդիր է։ Որևէ մեկը, սկսած Սասնա ծռերից վերջացրած Հայ հեղափոխական դաշնակցության, խոսում իրավական երկիր ստեղծելու մասին։ Ամեն մեկը խոսում է իր գաղափարական ինչից։ Դա հետաքրքիր չէ։ Գաղափարականությունը կամ գաղափարախոսությունը կամ գաղափարաբանությունը կամ ինչ ուզում եք, կուսակցական խնդիր է եւ ազգային խնդիր, հա, ազգային, չեմ ուզում ասել պետական, որովհետև Հայաստանը դեռ պետություն չէ, պետություն է այն երկիրը, որ ունի հիմնարկեքներ, Հայաստանը պետություն չէ, բայց ազգային երկիր եւ նասիոն, ինչպես որ դեկոլոնիզացիոնն են թարգմանում, ասում են ապագաղութացում, հիմա ես թարգմանում եմ նասիոն բառը ֆրանսերեն եւ ասում եմ ազգային։ Ուրեմն ազգային երկիրը չի կարող լինել որևէ գաղափարաբանության շուրջ կամ գաղափարախոսության շուրջ։ Ազգային երկիրը կամ ընդհանրապես երկիրը կամ ընդհանրապես քաղաքակիրթ երկիրը կարող է լինել միայն իրավական խնդիրների, իրավական իրավունքի վրա հիմնված երկիր։ Վերջ։ Սա Ռուբեն Մեհրաբյանները, Ստոպիկ Սաֆարյանները, Արապապյանները, այնտեղ լեցուն ունեք, լեցուն այդ նարնջագույն գլխով աղջիկը լիքակ տեխնոլոգներ չեն, քաղաքական չեն, քաղաքագիտության մեջ տերմիններ կան։ Երկիրը ազատ է, երբ իրավական է։ Իրավականության մասին Հայաստանում որևէ կուսակցություն, բացի Ռաֆի Հովհաննիսյանի ժառանգությունից, չի խոսել, չի խոսում եւ չի խոսելու։ Եվ գիտեք ինչու չի խոսելու, որովհետեւ որևէ մեկին այդպես ընդդիմություն ասենք, այն ընդդիմությունը Նանցին Ժիրայր-Սեֆիլյանի, որ տեսնում է Նիկոլ Փաշինյանի հոգուխորհուրդները եւ գիտի թե նրա հոգուխորհուրդում ինչ է տեղի ունենում։ Այդ ընդդիմությանը եւս բոլորովին ձեռնտու չի իրավական երկիր ստեղծելու։ Արցախ եք անընդհատ խոսում։ Անընդհատ ինձ պատմում եք, որ դա շատ կարևոր ռազմավարական
մարտավարական, չգիտեմ ինչական խնդիր է։ Արցախը անընդհատ ասում եք, առանց Արցախի Հայաստան չկա։ Ես ասում եմ, Հայաստան չկա առանց ոչ միայն առանց Արցախի, այլ եւս 3 մյուս երկու նահանգների, հա։ Նախիջևանի եւ Ղարսի։ Ինչու եք ասում առանց Արցախի չկա Հայաստան, որովհետեւ այսօր Հայաստանի ազատագրությունից մտքից շեղելու լավագույն կերպը որն է, Արցախը ազատագրենք, հետո Հայաստանին կմիացնենք, հետո սուտ եք ասում, դուք էլ գիտեք, մի անգամ փորձեցիք, չի ստացվում, քանի դեռ դու ինքդ բանտի մեջ ես, դու չես կարող հարևան խուցի դուռը բացել, որ եղբայրդ այնտեղից դուրս գա, անհնարին է, դու պիտի ազատվես բանտից, որ կարողանաս հետո փաստաբան վարձել եւ այդ փաստաբանը գա եղբորդ ազատվի, հայ ընդհատենք, մի հորինեք, մի մոգոնեք, ոչ Նապոլեոն Բոնապարտեր եք դուք, ոչ դգոլներ եք, ոչ Չերչիլներ, Չեմբերլեններ չեք, ոչինչ եք, պետք չի, որ դուք եկեք պատմեք, որ առանց մենք պետք է Արցախը միանա, որ հետո մենք բոլորս միասին սուտ եք ասում, նման է ձեր Գյումրիում, ավիրված Գյումրիում այսօր պարգարուն ձեր վարչապետի, մի ստեք, մի հորինեք, իրավական երկիր չեք ուզում ստեղծել, դուք ուզում եք ստեղծել ֆաշիստական, կարև իդեք, ֆաշիստական ասելիս, նացիստական ասելիս, բռնապետական ասելիս, բոլորովին պարտադիր չի, որ դա չլինի, այսպես առաջադեմ գաղափարներով եւ այլն, որովհետեւ երբ ազատականը գալիս է իշխանության, ազատական կուսակցությունը, հա, լիբերալները գալիս են իշխանության, եւ եթե հավասարակշռությունը չի պահպանողականների հետ, երկիրը ավիրվում է մեկ վայրկյան, որովհետեւ ազատական գաղափարախոսությունը, գիտեք, միշտ չէ, որ համընկնում է նույնիսկ ազատական, ազատ մտածող մարդու կարծիքին, բաներ կան, որոնք, այսինքն, երբ գաղափարախոսությունը ոչ թե ծառայեց, ոչ թե երկիրն է ծառայեց ու գաղափարախոսությունը, այլ ու գաղափարախոսությունը գնում ես մի կողմ եւ ղեկավարում ես երկիր, սրանք երկու տարբեր բաներ են։ Դու որպես կուսակցություն ինչի մասին ուզում ես խոսել, բայց եթե դու գնում ես ընտրական խնդիրների, եւ եթե դու ուզում ես ստեղծում ես կուսակցություն, որտեղ ես պիտի տեսնեմ ինչ որ բան, որ ինձ պիտի գայթակղի, որ ինձ պիտի հուսալի, որ ինձ պիտի վստահություն մեջ լշնչի, ներողություն, հեքսասնա ծրերի, որևէ տեքստի մեջ ես չեմ տեսել իրավական երկրի հանգամանք։ Ինչու եմ խոսում այսօր այսպես հերթական անգամ, հա, զայրացած, հա, եւ Ժիրայր Սեֆիլյանի դեմ, եւ այդ նորից չու լարախաղացություն, էլի սատանայի մայրության դրբազություն անող Ժիրիկի դեմ, եւ ինչու եմ հիշում Ռաֆի Հովհաննիսյանին։ Ժիրայր Սեֆիլյանին թվում է, ես սա մի քանի անգամ գրել եմ, որ խորամանկությունը եւ խելացիությունը համազոր բաներ են, սրանք սինոնիմներ չեն։ Խելացի մարդիկ սովորաբար խորամանկ չեն։ Խորամանկ լինում են հիմար մարդիկ, խորամանկ լինում են տգետ մարդիկ, որոնց թվում է, որովհետև իրենք քիչ գիտեն, կարճ են մտածում, միտքը կարճ է, կարճամիտ են, իրենք չեն էլ պատկերացնում, որ իրենց խորամանկությունը հնարավոր է, որ դիմացինը արագորեն բացահայտում է ու հասկանում է, թե ինչ է ինքը անում։ Ուրիշ բան, որ այդ պահին կարող է քեզ չտեսնված ձեռնտու լինել, որ ինքը իր այդ տեղկատակությունը անի, սա ուրիշ բան է։ Թույլատրելի է քաղաքականության մեջ։ Բայց ինքը չի կարող առաջ գնալ, չի կարող աճել, ինքնալու է անընդհատ մի վիճակի մեջ։ Այսպես մեդուզայի, կակղամորթի անհասկանալի վիճակի մեջ։ Ժիրայր Սեֆիլյանը նույն խաղն է խաղում, որ խաղաց նույնը չի, ասենք, նույն ոգով է խաղում, նույն խաղը չի խաղում։ Ինչ որ խաղաց Ռաֆի Հովհաննիսյանի նախագահական ընտրության ժամանակ։ Ինչ արեց, նախ սկսեց գորալ բոյկոտ, այդպես էր։ Ինչու սկսեց գորալ։ Ինչու կարելի է գորալ բոյկոտ մի ընտրություն։ Առնվազն երկու հոգի Ռաֆի Հովհաննիսյանը եւ Պարույր Հայրիկյանը։ Հավանում են կամ չեն հավանում, բայց իշխանական չէ։ Ինչու է պետք, եթե դու երկու ուժ ունես, առնվազն երկու ուժ ունես, որոնք այսպես կամ այնպես ընդդիմություն են, իրական ընդդիմություն են, հակ, մակ, այդ դրանց բոլորի պետք։ Դու չես կարող գորալ բոյկոտ, որովհետեւ բոյկոտը վերջին միջոց, գոռում ճչում ես բոյկոտ, հետո հանկարծ
Ռաֆի Հովհաննիսյանը սկսում էր թափալ թեմարում։ Ուրեմն սկսում է թափալ Ռաֆի Հովհաննիսյանը եւ Ժիրայր Սեֆիլյանը մոռանալով, որ ինքը գոռացել է բոյկոտ, գնում է թելով ֆիզիկի նման սկսում է պտտվել Ռաֆի Հովհաննիսյանի շուրջ։ Այդպես վարվում են նաև ուրեմն հայ հեղափոխական դաշնակցության շատ անհարգելի գործիչներ վարվեցին այդպես, թեև նրանց եւ Ժիրայրի տարբերությունը ուզում եմ հավատալ, որ մի քիչ տարբեր է, որովհետեւ ես կրկին ասում եմ, ուզում եմ հավատալ, որ Ժիրայրի որևէ մեկը հանձնարարություն չէր տվել, գուցե տվել էր, գուցե Ժիրայրն իր ամպլուայով էր այդ գործը անում, որովհետեւ դաշնակցականները Հայաստանում նրանք անպայման ուղարկված այսպես պարաշուտիստներ էին, որոնց գցել էին դեսանտներ էին, դեսանտայիններ, պես են ասում հայերեն, որոնց ուրեմն նետել էին, որ նախ միջավայրը զննեն, հնարավորության դեպքում խանգարեն, իսկ եթե չկարողանա, ապա մենք ձեր կողքին ենք եղել, հետո երկիրը բաժանում ինքներն էր, ակնկալիքը սա էր, Ժիրայրի ակնկալիքն էր սա էր, անշուշտ սա էր, որովհետև չէր թաքցում, ինքը չի թաքցրել, ամենայն դեպս իմ արջև։ Ժիրայրը հիմա ուրիշ կար է թաղում, Ժիրայրը նման է այն երեխաներին, անկիրթ, անդաստիարակ, որոնք ծնողների նկատմամբ հիմնականում դա կամ ծնողների, կամ ընկերների, կամ ուսուցիչների, նայած, գիտեք, փորձում են չափել թույլատրելիության իրենց սահմանը, հա, ինչև որ կարելի է։ Պատահում է, որ բոլոր երեխաներն են փորձել դա անել, մենք մեզանից փորձում ես, եւ փորձում ես լիմիտը չափել, ինքը տեսնում։ Որ պահին է, որ հասկանում ես, որ պիտի անցնես, կարմիր լույս կա։ Եվ սա բնազդով է զգում, որը հայացքն ես տեսնում, որը հայացքն ես նկատում, հասկանում ես, որ պիտի կանգնես։ Էլ չպիտի զռռաս, եթե փոքրես, հա, էլ չպիտի քո այդ կոնֆետը ուզես, որովհետև կարող է հետո կատշվես։ Ժիրայրը նման է այս անդաստիարակ անչափահասներ երեխայից, անչափահասներ, որոնք փորձում են թե ինչևոր է իրենց սահմանը չափը։ Ի սկզբանե, տեսեք ինչ արեց Ժիրայր Սեֆիլյանը, երբ Ռաֆի Հովհաննիսյանն էր նախագահության գնում, ի սկզբանե սկսեց ոտք պահել, ուսները ասում են պատմոշկա, բոյկոտ, այն հասարակության այն հատվածը, բնակչության այն հատվածը, որ դեմ էր իշխանություններին, սրանք շեղեցին դեպի բոյկոտ, փոխանակ ճիշտ հակառակը ոտքի հանելու մարդկանց ու ասելու ընտրության, եւ եթե մեր տեխնիկություն չի անցնում, ուրեմն ընտրություն, չէ, բոյկոտ։ Այն պահին, երբ նկատեցին, որ Ռաֆին հավաքում գնացին տպան, այսինքն Ժիրայր Սեֆիլյանին բնորոշ է ուժին ենթարկվելը, ինքնուրույն մեկը չէ Ժիրայր Սեֆիլյանը։ Սա էլ ողբերգական չի, պատահում է այդպես, մարդը ինքնուրույն չի։ Շուշին միստ մենակ ազատագրել է, հերոս է, մեն մենակ Շուշի ազատագրել, Շուշի ազատագրել, անտեր ազատագրել, միայն Ժիրայր Սեֆիլյանը եղել, ոչ որ, դեսեք, քանի գումարտակի հրամանատար, քանի գեներալ ու քանի չգեմ, Սիմոն Աչիգոզյանին մոռացել եք, Ժիրայր Սեֆիլյանին հերոսացնում եք, ես չու բաներ են խախտել, հա, հալավ հերոս է, բայց միակը չի, չէ, երիկան չէ մարդիկ, և կային, որ և ազատագրել են, և այս են ազատագրել, և այն են ազատագրել, իսկ ես մարդկանց եմ ճանաչում, որ Ֆրանսիայում բարեբախտություն ունեն,
հասել են Ֆրանսա, երիտասարդ, շատ երիտասարդ տարիքից հաշմանդամ, այնպիսի մարտերի են մասնակցել, որտեղից հնարավորինս ողջ դուրս գալ հնարավոր չէր, եւ գրեթե կիսաներ են մարդկանց հանել, անձամբ մեկին ճանաչում, որը ինքը իրեն չի հիշել, երբ աչքը բացել է, չի հիշել ինքը ով է, ուր է, որտեղ է եւ այլն։ Ինչ որ կերպ գտել են ծնողներին, ամիսներով կարծել են գորացել է։ Ինչ են ուզում ասել, ասել որ չափ կա ամեն ինչի։ Դա վերջացրեք, հա, անընդհատ հերոս, հետո հերողություն, բայց եթե որոշում եք զինվորական փուլ չանել, այդ դեպքում դրեք իրար ստիպել են հերոսին։ Եթե ուզում եք իրավական երկիր ստեղծել, եթե որևէ զինվորական գործ չունի անել։ Էնել ինքնուս։ Եվ գիտեք ինչ, վերջին հաշվով Բուրջամուտի, այսպես ասած, խաղային կռիվներին մասնակցած մարդիկ եւ կամ ասալայականները եւ կամ չգիտեմ Համասի եւ Հեզբոլլայի բարեկամները բոլորովին չի նշանակում, որ անպայման եթե նրանք նույնիսկ Շուշի հերոսամարտն ախբարն է սովետական մտածողության բան է։ Հերոսամարտը որն է։ Հա ազատագրվել է, լավ է։ Ինչ թերարժեքության խնդիրներ են, բարդությունների մեջ են։ Դեպի լավ դրան էլ համաձայն եմ։ Բայց միակ հերոսն է, հա։ Եվ այս միակ հերոսը թաքամող բանից պատմում որ վախենում է, 4 տարի վախենում է այն փոքրիկ շունիկներից, ովքեր շատ են հաճում։ Գամփրներից, որոնք կարող են ինչ-որ բան անել, չի վախենում գիտակցության, սա անպայման նկարահանության հետևանք է։ Եվ սա վիրավորելու համար չեմ ասում, սա նաև իսկապես վտանգավոր է, որ քաղաքական մտածողության մեջ վտանգավոր հատկություն է, որովհետև եթե փոքրիկ հաճող անընդհատ հաճող շնիկից վախենում ես, եւ չես գիտակցում գամփրի ուժը, նույն կորսված ես, մի օր անպայման քեզ կհանդիպի քո նման անգաստիարած գամփր եւ վերջը կգա։ Այն նույն կրքով, որ Ժիրայր Սեֆիլյանի հետ Սասնա ծռել է, ուսակցությունը, կարևոր չի մարդու ի սկզբանե գտնեց սրան, ինքնակոչին, մենք մի գործաշնում նույն կրքով վարկատեկում էր Ռաֆիկ Հովհաննիսյանը։ Սկզբում, հետո միացա, հետո ասեցին հերիք է, ոչ քաշի գնաց, որ պիտի շարունակի վարկատեկում։ Գիտեք, հաճախ ասում են, որ քաղաքականությունը կեղտոտ է, քաղաքականությունը աղտոտ չէ, քաղաքականությունը ինչպես բոլոր ոլորտները, բոլոր բնագավառները ունի իր մեջ աղտոտ անկյուններ եւ աղտոտ։ Իրականում քաղաքականությունը անողներն են, աղտոտ կամ աղտոտ։ Ժիրայր Սեֆիլյանը աղտոտ քաղաքականություն անել։ Ոչ թե ինքն է աղտոտ, այլ աղտոտ քաղաքականություն անել։ Ռաֆիկ Հովհաննիսյանը մաքուր քաղաքականություն։ Ես թույլ եմ տալիս ասել, որ ես ևս մաքուր քաղաքականություն անել, որովհետև որքան ուզում ես ինքդ քեզ միջավայրը խաբել, հանենք հերոս, մի պահ է գալիս, պատասխան պիտի տաս, որովհետև ասել ամեն անգամ ում հետ խոսում ես սրա համակիրներից կամ թիմակիցներից, չէ, այդպիսի բան չի ասել։ Ինքդ չես հիշում, որ հոգածում, որ ինչ որտեղ ինչպես է ասել։ Բայց ասել է, չէ, հիմա եթե ես հիմա ժամանակ տամ ինձ մի քիչ, հերթեմ մամուլը համակարգի մեջ ու հերթով հանեմ Ժիրայր Սեֆիլյանի բոլոր ելույթները, ԵՏՄ մտնելու պատմություն, ԵՏՄ է մտնում Հայաստան, ես ինչ այդպիսի բան չի եղել, հիմա ես ասում եմ, ով որ ժամանակ ունի, եւ կամ արդեն ունի արխիվի մեջ, գտեք խնդրում եմ, ես չեմ հիշում, ոչ Քարտուի դու հանգիստ գնա քնիր, ամոթ դու ինձ ամոթանք տալու որևէ
պատճառ չունես, ես քեզ չեմ հրավիրել, ինքնակոչ մտել ես, հիմա կարող ես հանգիստ գիշերանոցը թաքիր ու գնա բիգուդիները թաթակած քնել, դու գործ չունես այստեղ, որ ինձ էլ ամոթանք տաս։ Հիմա ամեն մի խելագարի չենք պատասխանելու իհարկե, բայց սրանք որոշեցի պատասխանել, որովհետև սա էլ է, չէ, որակ։ Գիտեք, սա էլ է որակ։ Երբ սկսում են պաշտպանել ինչ-որ մեկին, նայած թե ով է պաշտպանում, եւ ինչպես, դա կարևոր հանգամանք է։ Գործիչին պաշտպանողների հայֆայից կարելի է հասկանալ ով է Էրոսը։ Հիմա Ժիրայր Սեֆիլյանին հանգիստ չթողնելով, որովհետև սա շատ սա Ժիրայրը կատարում է մոտավորապես Քսենիա Սոբչակի դերը հայաստանյան իրականության մեջ։ Այսինքն, խոսելով շատ նվիրական, շատ կարևոր խնդիրների մասին, ինքնին վարկաբեկում է թե այդ երազները, թե այդ խնդիրները եւ գիտեք հուսահատությունը առաջանում, որովհետեւ երբ տեսնում ես թե ով է դրանց պաշտպանը, մեկը որը կուսակցություն է ստեղծել եւ այդ կուսակցությունը ինչ ընդունում ես, որ սրանից ամեն միաժամանակ առաջ ամբողջ հայությունը ոստիկանաց ասնատորերը գորում եւ պաշտպանում։ Հանկարծ որքան տոկոս հավաքեցիր ազգային ժողովի ընտրությանը եւ որքան տոկոս Մարուկյանը հավաքել, որքան տոկոս ունեցավ մեկը, որ լծվել են։ Եվ դու ընդունում ես, որ ինչպես Նիկոլ Փաշինյանը, չէ, որը 3.5% չի ինչքան էր հավաքել, որ մտավ ազգային ժողով եւ քանի որ քննիլը տարբեր էր, քանի որ պետք էր, հա, մենք հիվանդ մարդկանց չենք պատասխանում։ Ուրեմն, քանի որ գիշ, բայց գիտեք շեղում են։ Հա, ուրեմն Նիկոլի հետ համեմատություն Ժիրայրի հետ։ Ուրեմն բանից պարզվում է, որ Նիկոլը ուրեմն անցնելով ազգային ժողով չհայտարարեց, որ ազգային ժողովի ընտրությունը ապօրինի, որ ինչ-որ տեղի ունեցավ, հա, թափանցիկ չէ, որ դրակաշարքներ, այսինքն մենք ականատեսինք, թե ինչպիսի ինչ տեսագրություններ, ինչ տեսաժապավեններ, ինչ ձայնագրություններ էին խոսում օրորի եւ հանկարծ բանից պարզվում, որ համաձայն էր, ապօրինություններ չեն եղել։ Հիմա դուրս է գալիս, որ Ժիրայրն էլ է համաձայն, որ ապօրինություններ չեն եղել, որպեսզի բանը ազգային ժողովի ընտրության ժամանակ։ Եթե այդպես է, սա մի բան, բայց այդ դեպքում այլևս հերոսության խնդիր չի մնում։ Այդ դեպքում հերոսներով չեն խաղում։ Այդ դեպքում գնում դառնում ենք մտնում ենք կոալիցիայի մեջ, ինչպես դաշնակցությունը արեց ՀՀԿ-ի հետ։ Ինչպես ազնվոր են։ Ուրեմն վտանգը այս ընդհանրապես հիմար ընդդիմության, անմիտ ընդդիմության, անկիրթ ընդդիմության, անզուսպ ընդդիմության, բայց ոչ այն առումով, ինչ առումով որ պետք է լինի անզուսպ, կակրամորթ ընդդիմության վտանգը ոչ թե այն է, որ հաջորդ անգամ էլ իրենք չեն շահելու, հաստատեցները, որովհետև շահածները, ովքեր որ ընտրյալները, հա, որոնց տեսնում ենք, նրանք ավելի լավը չեն, քան Ժիրայր Սեֆիլյանը, սա անկեղծ, սա անպայման անշուշտ։ Սրա վտանգ այն է, այս կակրամորթների գոյության վտանգ այն է, որ հիմնական, իրական, կարևոր խնդիրներից անընդհատ խոսելով
եւ սեփական վարքագծով դրանք հարկապետելով ընդհանրապես գաղափարն է վերանում, ընդհանրապես ազատագրության խնդիրն է անում, դառնում է զավեշտի պատճառ, դառնում է շարունակական էս ջրհորի մեջ բլթացնող պղպջակներով մի բան է սա դառնում, սրանք շենքերը գնանով Սա է վտանգավոր, եւ երբ ես տեսնում եմ, թե ինչ է հիմա պատահում, երբ ես տեսնում եմ, որ երբ ես տեսնում եմ, թե ինչպես են այսօր գնում կանգնել Նիկոլ Փաշինյանի կողքը անկախություն ու ազատություն կողմը, ես գիտեմ, թե դրանց ինչ են բացատրել, ինձ ասել են, սա տակտիկական արարք էր, որ անպայման պետք է, որովհետև ռազմավարության այս հատվածում ռազմավարական հեքիաթներ ունկա, ոչ տակտիկա, ոչ պրակտիկա, ոչ ստրատեգիա, ոչ մարտավարություն, ոչ ռազմավարություն։ Դուք ունեք հիմնական խնդիր ենթադրում են, որ անպայման գիտեք, վտանգավոր բան եմ ասելու, հիմա մենակ դժերը չէ, կարող են նորմալ մարդիկ դեզայրան ասածից ասում։ Պատահում են դեպքեր, երբ որևէ մեկը ծառայելով չարիքին չէր հասկանում, որ իրեն օգտագործում է, որպեսզի ինքը ծառայել չարիքին, որ չարիքն իրեն օգտագործում։ Ես ուզում եմ կարծել, որ ժիրայրի պարագան հենց սա է, որ մարդը չի գիտակցում, թե ինչպես են իրեն անընդհատ օգտագործում եւ անընդհատ հարմար պահի մոտեցնում հեռացնում են, բացարձակ ձեռնասուն են սա, լարը երկարացնում են, հետո կարճացնում են, երկարացնում են, կարճացնում են, ինքը իրոք են, մոտենում են, հրանում են, կամ պիտի այդ տղային բացատրեք, որ ձեռք քաշի քաղաքականություն, իրենից խելացի, իրենից քաջ, իրենից ենթադրում ռազմավարության ու մարտավարության մասին գաղափարի մեջ որ մարդիկ կան, ամեն զինվորիստ կարող է գեներալ, գերազորք գեներալ դառնալ, բայց բոլորովին չի նշանակում, որ բոլոր զինվորները դառնում են գեներալ Իսրայելի ժողովին։ Կարելի է այսպես որպես փոխհատուցում հերոսի կոչում տալ, այսօր եթե հերոսի կոչում տային, ինչ լավ կլիներ Ժիրայրին։ Եվ ինքը իր խնդիրները կլուծեր, եւ ինքը կազատվեն վերաբերությունը։ Մարդկանց մի տեսակ կա, որը որևէ բան անելիս ինքը ենթադրում է, որ դա արել է անշահախնդիր։ Ինքը գնացել ազատագրել է երկիրը, անշահախնդիր է արել։ Մեթագիտակցության մեջ կամ գուցե գիտակցություն նստած է վիրավորանք, որ ինձ չեն գնահատում, այլ ես դրա համար էլ հազարավոր անգամ կարելի է միայն կապել հերոս Շուշին ազատագրել բարություն, այսինքն եթե դա իրեն օգնելու է իր խնդիրներով, ներքին հոգեբանական խնդիրներով, որովհետև ինքը Նիկոլ Փաշինյանի հոգեքորքերն են նայում Ժիրայրի, ես էլ իրենն եմ տեսնում, իր հոգեքորքերը շատ խորը չեն, երկուսն են բավական մակերեսային, բավական ճապար, բավական հասկանալի, այդպես դեմքի լրջակայություն դեռևս պետքի նշան չէ, այնպես չէ, որ հասկանում են, տեսնում են, հատկապես եթե ժոնգլացած չենք, որովհետև սա էլ է հետաքրքիր, ինչու է, որ ես ինքս որ Սասնա ծռեր խմբի
կրկնում եմ, կուսակցության չէ, խմբի արարքը համարում եմ ազգային ազատագրության ասպեկտների ընդդեմ համարում անկասկած ինչպես կուզեն վարկաբեկեն, ով ինչ կուզի կասի եւ այլն։ Նրանք ոչ ահաբեկիչներ են, ոչ մի ահաբեկիչ չի կարող ահաբեկիչը մի ամբողջ ժողովրդի հույսը դառնալ, այդպես չի լինում։ Ահաբեկիչների ժողովուրդը վախենում է։ Ուրեմն որոշում ենք, չէ, հասկանում ենք, ես ինչ եմ ասում։ Սասնա ծվեր խումբը, որ արագ գործեց, անտարակույս ազատության ասպետները։ Կուսակցությունը բոլորովին տարբեր է։ Նույնը չէ, նորմալ է, որ նույնը չէ։ Կուսակցությունը արդեն ոչ թե ազատագրական պայքար է, ինչպես որ արագ, այլ քաղաքական գաղափարախոսություն։ Ինձանից մղոններ հեռու, շու, որովհետև տարբերություն Ռաֆի Հովհաննիսյանի ժառանգության բառ անգամ չի խոսվում իրավականության մասին։ Առանց իրավական երկիր չի կարող լինել, ազատագրված չի կարող ազատագրվել երկիրը։ Ինչու եմ ես խոսում իրավականության մասին, որովհետև ապրելով Ֆրանսա, Եվրոպայի մեջ առաջին երկիրը եւ երկիրը ինքը որ ստեղծվել է Ֆրանսան որպես հանրապետություն, առաջին խնդիրը համարվում է իրավական հանրապետություն, իրավական առաջին երկիր, ուր ոչ թե օրենքն է գերակայում, այլ իրավունքը, իրավագետները հասկանում են ես ինչ նկատի ունեմ, Վարդո Մարտունյանը չի, իրավագետները հասկանում են ես ինչ նկատի ունեմ, օրենքը իշխանությունը կարող է փոխել, այս կամ այն, բազմաթիվ օրինակներ կան, բազմաթիվ օրինակներ կան, իրավունքը սահմանադրություն է, երկու սահմանադրություն, գերագույն օրենքը երկու սահմանադրություն, որը չի փոխել, կարող են հոդվածներ փոխել, բայց երբ են հոդվածները, Ֆրանսան երրորդ հանրապետության մեջ է ուրեմն երկրորդ աշխարհամարտից հետո է դարձել է երրորդ ու մնացել են, ոչինչ չի ավելացել, հա, ոչինչ չի փոխվել, բայց ինչ բան եմ արել։ Ներողություն։ Ուրեմն իրավական երկրների մեջ օրինակ Հիտլերի Գերմանիան, Հիտլերական Գերմանիան երկար բարակ չեն փոխել։ Սահմանադրությունը կարելի էր սահմանադրությամբ մինչև սահմանադրական փոփոխությունները Հիտլերը փոխեց օրենքներ ստեղծեց, ըստ որոնց կարելի էր մարդկանց տանել և գազախցիկներ Վարդոյի նման խելագարները կարծում են, որ այո, ինչու՞ չէ, եթե հրեաներին կարելի էր նաև այդպես լինել։ Ես քանի որ խելագար չեմ, ես չեմ կարծում, որ հրեային, թուրքին, ռուսին, չգիտեմ, ուզբեկին, չգիտեմ, հային եւ որևէ մեկին կարելի է միայն նրա համար, որ դու օրենք ես ստեղծել հայտարարել, հա, թե բացի ֆրանսացիներից ոչ ոք չպիտի ապրի այս երկրի վրա, կարելի է դրանք գազախցիկների ստեղծել։ Ուրեմն օրենքը ինքը գերակայող չէ, գերակայում է իրավունքը, իսկ իրավունքի գերակայություն սահմանադրությունը, երկրի գերագույն է։ Երբ իրավական երկիր ես, միանգամից դատաիրավական համակարգի ինքնաբերաբար փոխում է դատավորները, միանգամից փոխում ես առանց գյուղի մշակույթի կլուբի, ակումբի մակարդակի հիմար ներկայացումների անճաշակ ինքնուս ըստ որի դուրս էր եկել Նիկոլ Փաշինյանը
ժողովուրդ դուրս եկեք դատարանների դռները փակեք, որ դատավորները դուրս չգան, թե ներս չմտնեն, ընդամենը փոխանակ դատավորներին աշխատանքից հեռացնելու։ Ես չգիտեմ ինչպիսի համակարգով են նրանք նշանակում աշխատանքի, եթե Միացյալ Նահանգների սկզբունքով է ընտրվում են կամ կոնգրեսն է ընտրում, կարծում այդպես չէ։ Անպայման մի համակարգ կա գործող, որի դու կարող ես ոչ թե հեղափոխական Հայաստան, դա էլ է, ինչ հեղափոխական որևէ հեղափոխություն, որպեսզի շատ չտարածվեն։ Ուրեմն իրավական երկիր է ստեղծում դատարանական համակարգով, հեղափոխական չի երկիրը, եւ լավ է, որ հեղափոխական չի։ Դրա մեջ կառավարություն կա, որովհետեւ շատ անձնական նախասիրություն է, ես հեղափոխության կողմնակից չեմ, այլ բնական զարգացումի է, բնագրական ճանապարհով իշխանապետության, այդ համակարգի փոփոխությունը, համակարգի փոփոխել, կարևոր չէ ամեն ինչ կդնի, որովհետև նախագահը, վարչապետը եւ սրանք ֆունկցիաներ են։ Եթե վաղը Մակրոնն են անել Մակրոնից նախագահ չլինի Ֆրանսիայի, Ֆրանսիան դրանից չի քշի ու վերա։ Ֆունկցիա է նախագահը եւ վարչապետը, երբ ֆունկցիան դառնում է ընդդիմությունը եւս գիտեք ֆունկցիա է, ընդդիմությունն է եւ այդպես իրեն պահում է Ռաֆայել Հովհաննիսյանը, որպես ընդդիմություն ինքը ներկայանում է որպես ֆունկցիա, ոչ թե որպես անձ։ Հենց դրա համար էլ Ռաֆայել Հովհաննիսյանը զոմբիներ չունի, իսկ Ժիրայր Սեֆիլյանը ունի Վարդուհի նման զոմբիներ, ուրիշ զոմբիներ կան, Նիկոլ Փաշինյանն ունի զոմբիներ, Լևոն Տեր-Պետրոսյանն ունի զոմբիներ, հասկանում եք, երբ ընդդիմություն ու իշխանություն ենք ասում իրավական երկրի մեջ, սրանք երկու ֆունկցիաներ են, որոնք պահպանում են հավասարակշռությունը երկիրը զարգացնելու, բնականon ձևով զարգացնելու միջոցով։ Երբ այս ֆունկցիաները անձնավորվում են, սկսում են գոռալ քայլարա ներժիր Սերժին, հետո գալիս են իշխանության, սկսում են աստվածացնել այս իշխանությունը մարդուն ու Սերժին մոռանում են, այնպես են մոռանում, որ մոռացել են նույնիսկ որ մերժել են Սերժին։ Ընկնում է Ռոբերտ Քոչարյանի հետևից։ Բռնում են, հետո բաց են թողնում, հետո այդ բռնում են, ամբողջ եթերը տրամադրվում է Ռոբերտ Քոչարյանի ղեկավարությանը, որի մեջ անպայման կա կարծես թե մի փափուկ, մի գաղտնի նպատակ բոլորի մեջ համակրանք ծնել անմեղ զորի հանդեպ։ Սա էլ է տեխնոլոգիաների հայաստանյան մտքի ճառագումներն են։ Եվ այս մտքի ճառագումների մեջ, երբ հայտնվում է Ժիրայր Սեֆիլյանը, որ վերջին հաշվողները ներկայացնում է, ասում է Սասնատուր են ես, ոչ, Ժիրայր Սեֆիլյանը զորում ունի և զոմբիները։ Այդքան, որին կարելի է մոտենալ մի քիչ Նիկոլի կողքը պտտվելուց հետո, ասենք կարելի է մոտենալ ու դառնալ Սասնատուր քեզնից։ Կարող ես անպայման, ես հասկանում ես նորից եմ գտնում, այդ կուսակցության մեջ կան անպայման հրաշալի պատրաստված մտածող ակցիա մարդիկ։ Բայց ես հիմա ես մի անգամ ժամանակին գրեցի Ժիրայր Սեֆիլյանի դասակից, ես գտնում եմ այդ մտքը, որքան էլ վարդումների գալուց չգա, բոլորովին նշանակություն չունի, որովհետև կամ մենք պետք է հասկանանք, քաղաքը ինչ է նշանակում Սոբչակի ֆենոմենը, որն է։ Քսենիա Սոբչակի ֆենոմենը հենց սա է։ Մեզանում մեր մեջ դա Սեֆիլյան Ժիրայրը։ Խոսեք նոթերների մասին, խոսեք այն ազատատություն ասել, բայց գնալ կանգնել
ինքնակոչ պատահապաշտի գործաշինման կողքին անկախություն ու ազատություն հայտարարված պայմանական օրեր։ Ես հիշում եմ գիտեմ 91 թվականի սեպտեմբեր 20-ին։ Ես հրաշալի հիշում եմ։ Այդ օրը անկախություն, ազատություն փոխչակելու օրը իմ շատ մոտեցին ընկերները, որոնք արդեն հասկացել են ինչ է թե ինչ է լինելու, եթե Լևոնը դառնա գերագույն խորհրդի նախագահ, արդեն հրաշումները եւ գործադիր եւ օրենսդիր մարմինին ես կնքանացին դեպքան չկա, հազարացած չէ, ոչինչ արդեն բացահայտ իշխանություն էր, ինքնակառություն էր եւ այդ նույնը առավոտյան 6-ին մի քանի ընկերներ, որոնք չէին նախատեսում բոլորովին, բայց հավանաբար իշխանությունը կարծում է, որ ով պիտի հանկարծ պահպանի իրենց, ձերբակալեց մինչև երեկոյան ժամը 10։ Ես այդ օրը լավ եմ։ Հիմա այս Բաբկեն Արարքցյանը պիտի պատմի, որ բաներ, ինչպես ներկային, որ ինչի կասում, որևէ մեկին հարկավոր է, Հայաստանի ինչպես է իրեն անվան, Վարդեր ասում եմ անունը Վարդեր, իմ անունը Շանատություն։ Երկիր դարձի հետոքանության հետ կարևոր չկե, որ ինչպես կճանաչի չճանաչի, երկիր դարձի։ Այսօր հավանաբար այս բանը, ուրեմն տեսեք, Վարդեն ասում է, դու լսարան էլ չունես, ես համաձայն եմ, որ իմ լսարանի մեջ չես, այնց չի վիրավորում, ոչ էր սպնեղություն է կարգաճարում, ճիշտն ասած, որովհետև գիտեք ես հանդիսատես ունեցել վերաշաների եմ, էլի շատ չեն հանդիսատեսն շատ, մարդիկ դժվարության պետք է ճարում գայելելու համար, և շատ թանկ ես յենը դնում, դնում թանկ է, և քիչ է լինում, դե պիտի լինում, ժամեր պիտի լինում, միջինն էլ դեպքում գալիս է, ուրեմն այսպես, ինձ սրա մասին երկու բառ ասեմ, որովհետև էլի են զգուշացրել, որ քանի որ ես շատ կրճու եմ խոսում, որովհետև ես շատ բաներ եմ ասում, որ մարդկանց շատ որ չի գալիս, չեն հավանում եւ այլն։ Նայեք, ես խնդիր չունեմ որևէ մեկին դուր գալու, որ պետք է վաղուց արդեն հավանել ինձ, եւ ովքեր որ պետք է ինձ հավանեն, ինձ հավանում են, ովքեր հետաքրքիր են ինձ սիրո մեջ կամ հավատության մեջ, միակողմանի չի լինում, չէ՞։ Բավական չէ, որ ինձ հավանում, պետք է այս փոխադարձ հավանությունը մարդկանց հետ, ովքեր ինձ համար իսկապես արժեքավոր են, հեղինակավոր են եւ կարեւոր մարդիկ են եւ սիրելի մարդիկ են, նրանց բոլորին գիտեք, անուններով չեմ թվարկելու, շատերի նմանով կարմիր այդ զրույցի, իր անձնական զրույցների ժամանակ, հեռախոսով կամ սկայպով եւ այլն, բոլոր դիտողությունները գիտեք օգտագործում եւ սիրով տեսում են, պատմեն նաեւ որ նկատի եմ անում դիտողությունների ենթարկվում նկատողությունների նկատի եմ անում եւ այլն։ Իսկ ինքնիրը հազարանից, նույնանից, սրանցին չէ, և ընդհանրապես չէ, ետ թոքի է հիմա, դիոլի բավարար է։ Դերասանները, սովորաբար դերասանները ասում են, եթե դախություն չէ հանդիսատեսը, դժվար է ճուղարում, ինձ կանիշտ անհասկանալի է եղել, որովհետև երբ ներկայացում ստանում, անկախ այն բանից, թե դահլիճի լեփտեցում մեկ հոգի է մտա, միևնույն դերասանը, ես ոչ ես դերասանը, միշտ, եւ դու չես նայում դա, չգիտես քանի հոգի է մտա, մեկ հանդիսատես կա դիտողում, եւ շատ հաճախ այդ հանդիսատեսը հույզի է։ Ուրեմն
կարևոր չի, քանի դեպք էին լսում, կարևորն այն է, որ մեկ հանդիսատեսը, որի համար ես խոսում եմ, ոչ միայն ես եմ, այլ ևս որդոքի, ֆանտաստիկ չի։ Լիլիթ ջան, իմ լսարանը, քիչ լսարան չունի, ես լսարան չունի, ես ունեմ հետաքրքիր մարդիկ, որոնց հետ հաղորդակցվելը ինձ էլ է հետաքրքիր վերցել, չէ։ Պատահում է, որ հա, ներքին նամակապիցով, այսպես ասած, չաթով ենք զրուցում, պատահում է, որ ասում եմ, հեռախոսով ենք զրուցում, պատահում է սկայպով ենք զրուցում։ Ես ու չեմ պատրաստում Հայաստանի քաղաքական բաների կասեն Արությունը։ Ես ու չեմ պատրաստում քաղաքական ընտրության Հայաստանում, որ փորձեմ լսարան վերցրել, որներ ինձ հավանում, որովհետև պիտի ամուսոց լոլոզեմ ու փոլոզեմ, ասեմ անկախություն ազատ, ապագաղութացում, գնամ կանգնեմ ազատություն անկախությունը, օրինակ եթե ես ադրեմ նկատի, եթե ես Հայաստանում լինեի, եւ եթե ես լինեի քաղաքականություն ամբողջ մեկը, քաղաքականության մեջ լինեի, ես այսօր երբեք ու երբեք չէի գնա ու չէի կանգնի Նիկոլ Փաշինյանի կողքը, որից հետո էլ չէի դնում Ֆեյսբուքի մեջ լուր իբր ազատության եւ անկախության 28-ամյակի արդի Լիլիթ Սիմոնյանը Նիկոլ Փաշինյանի հետ միասին բարել են, երգել են, արտասանել են, կամ ներկա է եղել, ոչ, որովհետեւ ես, այստեղ եթե ես լինեի, եթերերը շատ են, պայմանականությունները շատ են, բայց եթե ես խոսում եմ այն մասին, որ երկիրը պետք է լինի ազատ, իրավական, ես չեմ կարող դրանից հետո ընդունել, որ այսօր անկախության ու ազատության օր է, բավական չէ ընդունել, գնամ նիհապեր տոնակատարությունների, անհնարին է երևակայել, սա նշանակում ես դրա համար եմ ասում, որ ժիրայրը խելացի չի, խորամանկություն ուղղել, բացարձակ իրար հակասող հատկություններ են, խելացի քաղաքական, եւ մտածում մի փոքր մեկը չկա, որ այդ ուժը ունենա, որ ոչը քաշի, հեշը քաշի։ Չուքազազյանը օրենքով խելացի մարդ է, նա ինչու է գնում։ Այսինքն դու չես կարող ասել, որ մածունը ճերմակ է, ու հետո գնալ, չգիտեմ, օրինակ չունեմ, ես օրինակ չունեմ, թե ինչպես կարող ես պայքարել մի բանի համար, ու կեղծիքը, որը քեզ գլխի 28 տարի է փաթաթել են, ընդունես ու գնաս դրա դեպ մոդրապես ինչի են իման։ Եթե կինը պատկերավոր օրինակ եմ, որ վիժում է երեխային, 2 ամսական հորի կինը վիժում է երեխային։ Հետո 28 տարի հետո այդ վիժելու օրը համարում է երեխայի տարեդարձ, սա մոտավորապես նույն բան։ Քեզ խաբել են, դու հիմա ինքնախաբերությամբ ես զբաղվում, տնաշին։ Այդ դեպքում ինչի մասին ես խոսում, ինչ ապագաղութացում, ինչ ես ուզում, ինչ է նշանակում այդ դեպքում ապագաղութացում, այդ դեպքում ինչ ես ուզում ապագաղութացում, լավ անկախ ու ազատ ես, չէ։ Սա իմ եւ Պարույր Հայրիկյանի լեջը հենց այստեղից սկսվեց, որ չի կարող լինել երկիրը դե յուրե ազատ եւ անկախ, դե ֆակտո ոչ, չի լինում այդպիսի բան։ Ֆրանսան դե յուրե, դե ֆակտո, դե չգիտեմ ինչով, ամեն կերպ ազատ եւ անկախ։ Այստեղ դիվանագիտություններ չկա, Լիլիթ ջան, ախր համախոհներ, ճիշտ է, համախոհներ, համաձայն եմ, Լիլիթ ջան, եւ ուրախ եմ, որ համախոհներ մեկին դուք դիվանագիտություն չկա, ինչ դիվանագիտություն։ Հարությունը գրում է, իքարդ, քեզ հավանում են քո անմիջականության համար, որովհետև դերասանություն չես անում, դերասաններն այդպիսին են։ Ճիշտ ես ասում, Հարություն, սա էլ մեկ ուրիշ նյութ է, բայց քանի որ թատրոնով շատ արվեստով քչերն են հետաքրքրվում, եւ ընդհանրապես
որևիցե հայ լրագրող ընկերներից Հայաստան հատվում ասում ոչ ոք չգործում, կարծես ես դրանով չեմ ապրում, իրականում հեշտ թատրոն հաճախ հայ դերասաններին բնորոշ արտահայտություն ասում են շատ անկեղծ ձեր կանգնում։ Եթե հասկանում ես, որ մարդը կամ ինքի մասին, դերասանների մասին, թե ես դիք ասում եմ իմ հաջողությունը ներկայանում, որովհետև ես անկեղծ եմ։ Ու այստեղ ուզում ես ասել սիրելիս, եթե դու անկեղծ ես, դու դատ ես խաղում, որովհետև դերասանի աշխատանքը վարկետորեն կեղծել է, դու վարկետորեն չես կեղծում անկեղծ ես, արժանիք չի էլ դերասանի, ճիշտ ես ասում։ Չէ, անմիջականության խնդիրը չի, ես հասկանում եմ հարություն, որ մարդիկ կան, որոնք ժիրայրին ընկալում են որպես, բայց սա էլ որոշող կողմնորոշը չէ։ Ինչու ժիրայրում ունի զոմբիներ։ Օրինակ, ինչու ժիրայրի մասին չի կարելի ոչինչ ասել։ 500 կնիկ կհարձակվեն վրա։ Հիմա դեռ ոչինչ ժամանակին ընդհանրապես այն նախախորհրդարան, այն Սարդարապատ եղած ժամանակից նախախորհրդարան, հիմնադիր խորհրդարան 1905 թվականին ինչ որ բոլշևիկները ունեցել են բոլոր անունները վրա դրած եկավ հասավ Սասնա Ծռեր իմ կարծիքով էր բոլորի կապ ունեցող դա էլ ուրիշ մի խնդիր է դրա մասին դա առանց փաստերի դրա մասին խոսելը հիմա շփում բայց տարակուսանքների ակնածում անպայման ծնում իրեն ճանաչելով կամ հասկանալով թե ինքն իսկ Լևոնն ունի զոմբիներ, չէ, Նիկոլոն ունի զոմբիներ, միակ մարդը որ զոմբիներ չունի և չի ունեցել, դա Հովհաննեսն է, ով ասես կարող էր հաչել ներողություն կամ վայրահաչել, որովհետև չէր քննարկվում և սա էր իր թերությունն ուներ, և քանի որ հարձակվում էին իսկապես վարկաբեկելով և հիմնականում ժիրիկի զոմբիները իդեպ Դրա համար նույնիսկ գրաֆիի կողմնակիցները, որոնք գրին նաև ես եմ պատկանում, մենք չկարողացանք ըստ էության էական քննարկել կամ դիտարկել կամ դիտողություններ անել կամ նկատառումներ անել այն թերացումների վերաբերյալ, որ արեց Ռաֆին, օրինակ ես համարում եմ խոշոր թերացում, խոշոր, երբ ազատ դեմոկրատներին թույլ տվեց մտնել իր ուսերով խորհրդարան, ուրեմն հիմա դրան, ասում եմ, մնացել է մի գազարագույն մազերով աղջիկ, մի Ալիկ Արզումանյան դեսպան, ու ելով Հոկոբելյանը Թերացում եմ համարում Ռաֆինի կողմից նաև նույն ժիրայրին թույլ տալ, որ հայտնվի իր կողքին հարթակի վրա, պիտի քշեր որքան հնարավոր է հեռու։ Բայց սրանք անխուսափելի խնդիրներ են պատահում են, հատկապես այն արագության, այն ռիթմի մեջ, երբ դու ընտրական շրջանում ես, գիտեք, բավական դժվար ծանր գործել և մնալ վազքի մեջ և կարողանալ ուրեմն քեզանից հեռացնել բոլոր վարազիքների մակաբույծները, դա բավական դժվար գործ է։ Իսկ ովքեր որ Ռաֆիի կողքին էին, նրանք էլ շատ քչերը մնացին հիմա, որպես Ռաֆիի կողքին։ Դավիթ Սանասարյան, Ստեփիկ Սաֆարյան, Դավիի կամ Տիրանիկ Խոստանջյան, սրանք ինչ է, սրանք էլ չէ, այսինքն, գիտեք, երբ ասում են մակաբույծ, հենց դա նկատի ունեմ, դոզվիկների նման, որտեղ որ
արի շատ է կպչում են, սկսում են շոփել, հետո երբ հագերում են, ողքում գնում են ուրիշին կպչում։ Ընտրական ընտրվածքի ժամանակ, ընտրական շրջան, բավական դժվար է հասկանում ես, որ քեզ տզուկ է տվել, բայց ժամանակ ասես լավ անցնեմ սա, հետո նոր, հա, ազատվեմ, հետո չես ազատվում, հետո տզուկը քեզ պարզապես արնակվում է։ Եվ տարօրինակ կերպով ժիրայրը, որ արնակվում էր անում Ռաֆին և առաջին նույնիսկ սերժականներից առաջ Սերժիկից ավելի քննադատվում էր Ռաֆին ժիրիկականների կողմից, սա պարադոքս է, անհասկանալի մտավոր, այսինքն հանձնարարություն էր մարդու ստանձնել, վերցրել, ուղղակի վարկաբեկ եղավ Հովհաննիսյանը։ Ինչու՞։ Ես որ ասում եմ ձեռնասուն է ժիրայրը, նկատի ունեմ սա։ Եվ այդ ինչու չի կարելի ժիրայրի անունը տալ, ժիրայրը իրավունք ուներ, ընտրության մեջ գտնվող, ընտրյալ, հաստորեն իրավականորեն ընտրյալ նախագահի վարկաբեկելու իրավունք ուներ, բայց երբ ես ասում եմ, որ մակաբույծ է ժիրայրը, ես դրա իրավունքը չունեմ։ Դրա համար եմ ասում, իրավական երկիր, բոլորը իրավունք։ Միայն ամեն մեկ իր արածի համար է պատասխան տալու իրավունք։ Հայաստանի պարագային ես իրավունք չունեմ, ժիրայրը իրավունք ունի, որովհետև գիտի, որ պատասխանատվությունից էլ է զրկված, որովհետև անիրավ երկրի մեջ Ժիրայր Սեֆիլյանը պատասխան չի տալիս։ Իրավական երկրի մեջ Ժիրայր Սեֆիլյանը անպայման պատասխան տալի ամեն քայլի համար։ Ում առջև իր ընտրողների նախ։ Երբ դու անիրավ երկրի մեջ ես, դու ոչ թե ունես ընտրողներ, այլ զոմբիներ, որոնք ասում են հավատում են, չեն հավատում, մարդուն ոչ հավատում, ոչ չեն հավատում, մարդինք իրեն չի կարող հավատալ կամ չհավատալ, ինչին ես հավատում, կամ չես հավատում։ Դիրքի արտահայտություն դիվանագիտության մասին միտքը, ես հիշում եմ, որ նորից մասին ասում են, նա շատ դիվանագետ միտքն է։ Ինքը ոչ ծծաղում է, ասում էր, ես իդիոտները չգիտեմ, որ ես ընդհանրապես դիվանագիտություն չեմ։ Այսինքն իր շատ բաց լինելը և շատ շիտակ լինելը ոմանց կպի, իր արտաքին տեսակը, կերպարանքը արտաքին, որ ճանաչել են հորս, հիշում եմ, այնպիսին էր, որ թվում էր, որ նաև անհասանելիությամբ և այդպես էլ կարիք է, շփոթում էին դիվանագիտության, իրական դիվանագիտություն եթե չէր անում, շիտակ է, և այդպես հաբավ այնպիսին է, դիվանագիտ դիվանագիտ պետք չլիներ, պետք է լիներ շիտակ։ Այսքանը, եթե ինձ որոշեն զենգիները հոչոտել, երես անկարծ դրանից շատ զայրանամ, հավանաբար հաջորդ հաղորդումներին մի քիչ ավելի խոշոր փակագծեր կբանան, որպեսզի մի քիչ ավելի շատ զայրանամ կողմերը, ես չեմ ամբողջում, ես կույր ինքնամոռացել, որ ունենում ենք մարդկանց մտական, որոնք էլ իրենց հերթին զբաղված են սեփական միթոս ստեղծելով, սեփական կենսագրություն կերտելով, կարծելով, որ եթե իրենք մոռացել են, թե իրենք որտեղով ծագից են դուրս եկել, ինքեր են խաղաց են։ Ես հիշում եմ, ես բոլորին միայն ես չէ որ հիշում, ժողովրդի բոլորս ունեմ։ Ես չգիտեմ իմ այս եթերից հետո կարողանամ արդյոք զրուցել Սասնա կուսակցության որոշ անդամների հետ, որոնց հետ ուզում եմ անպայման զրուցել, բայց իրենց լսելու պայմանով,
իրենց որոշելիքն է, իմ կեցվածքը հայտնի է, ես չեմ թափ։ Բայց հուսամ, որ մարդիկ խելանիք են և հուսամ, որ մարդիկ հասկանում են, որտեղ են վտանգները, որ ստեղծում ենք ինքներս, այն թակարդները, որ մենք ինքներս ստեղծում ենք։ Եվ բոլորը հովանքո չեն։ Լավ, բարի գիշեր այսօր, եկի կես ժամ։ Հաջողություն եմ մաղթում, շնորհակալ եմ այն համբերատարներին, որոնք լսեցին մինչև վերջ, և մինչև նոր հանդիպում։